Եկորակները դուրս են գալիս մութ շերտից, որը հետապնդում է նրանց 2022 թվականից։ 2024 թվականի մարտը բերում է երկրի վրա լարվածության էներգիա և երջանիկ կյանքի հնարավորություններ։ Բարև ձեզ, ձեզ հետ Արմինե Նարապետյանն է, աստղաբան և էզոտերիկ։ Ռազմավարությունը և ինքնակարգապահությունը կյանքի վատ կետերը հաղթահարելու բանալին են։ Հավատացեք ինքներդ ձեզ, նույնիսկ եթե թվում է, թե աշխարհը շրջվել է ձեր դեմ։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության և հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից և որոշումներից։ Ինչպես ասում են, ջուրը պառկած քարի տակից չի հոսում, և կյանքում մենք ինքներս հաճախ այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության և հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը և ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման և մեր երազանքներին հասնելուն։ Թող 2024 թվականի մարտը և դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման և ուրախության ժամանակ։ Հարգելի եկվորյակներ, այս կանխատեսում ասում է ձեզ, թե ինչպես դիմակայել փոփոխություններին բաց սրտով և առավելագույն օգուտ քաղել ինքներդ ձեզ համար։ Դա կօգնի ձեզ զգալ ազատության ողջ փառքը, դժվար հանգամանքներից և ներգրավել կյանքի բոլոր օրհնությունները, որոնք դուք արժանի եք։ Պատրաստվեք փոփոխությունների, սա հույսի և հնարավորության ժամանակն է։ 2022 թվականին եկվորյակների դիրակալ Մերկուրին 4 անգամ եղել է հետընթաց դիրքում։ Հունվարի 14-ից փետրվարի 3-ը, մայիսի 10-ից հունիսի 2-ը, սեպտեմբերի 9-ից հոկտեմբերի 2-ը, դեկտեմբերի 29-ից մինչև 2023 թվականի հունվարի 18-ը։ Կենթանակերպի նշանի մեծ թվով ներկայացուցիչներ հայտնվել են անախորժությունների և դժբախտությունների գոտում։ Ավաղ մի զգալի մասը դեռ մնում է մութ տեղում։ 2024 թվականի մարտի 1-ից աստղագիտական լանդշաֆտը փոխում է իր հետ բերելով լարվածության էներգիա երկրի բոլոր բնակիչների համար։ Բայց միևնույն ժամանակ բոլորը նաև եզակի հնարավորություններ են ստանում դժվար ժամանակից դեպի պայծառ ապագա տեղափոխվելու համար։ Անգամ նրանց համար, ովքեր կորցրել են իրենց հույսի վերջին կայծը, սպասեք, գարնանային ուրախ օրեր են գալիս։ Ֆինանսական բարեկեցություն, ուրախություն, ինքնավստահություն, այս ամենը սպասվում է առջևում։ Գարնան առաջին ամսվա ընթացքում բոլոր եկվորյակները հնարավորություն ունեն գտնել այն ամենը, ինչ անհրաժեշտ է պարկեշտ ու երջանիկ կյանքի համար։ Բացմի թողեք ձեր ճակատագիրը դեպի լավը փոխելու հնարավորությունը։ 2024 թվականի մարտի 1-ի կեսգիշերին բոլոր եկվորյակների համար սկսվում է հետաքրքիր արկած։ Այս կախարդական ժամանակահատվածում, երբ Վեներան գտնվում է Մարսի և Սատուրնի միջև, սև շերտից դուրս գալն իրականություն է դառնում։ Ներքին խաղաղության գիտակցությունը դառնում է եկվորյակների կյանքում ներդաշնակության բանալին։ Նրանք կգիտակցեն, որ իսկապես երջանկությունն ու հաջողությունը իրենց մեջ են, և կսկսեն ակտիվորեն ձգտել այս ներքին ներդաշնակությանը։ Վեներայի կողմից Մարսի և Սատուրնի միջև տրված էներգիայով և մոտիվացիայով եկվորյակները անխոնջ կաշխատեն իրենց նպատակներին հասնելու համար։ Նրանց յուրահատկությունն ու արժեքը կսկսեն ավելի պայծառ փայլել, բարձրացնելով նրանց ինքնագնահատականը և ուժեղացնելով ինքնավստահության զգացումը։ Ամեն օրը նոր բացահայտումներ և աճի հնարավորություններ կբերի։ Եկվորյակները շնչում են փոփոխությունների թարմոթը և վստահորեն առաջ կգնան, իմանալով, որ երկրի վրա լարվածության այս շրջանը դռներ է բացում դեպի ավելի պայծառ ու բարեկեցիկ ապագա։ Ժամանակն է, որ եկվորյակները սկսեն արժեքավոր դասեր քաղել իրենց անհաջողություններից և սխալներից, քանի որ հենց դա կօգնի նրան շարունակել աճել և զարգանալ։ Ահա 7 կարևոր պահ, որոնք երբեք չպետք է կրկնվեն եկվորյակների կյանքում։ Կենտրոնանալու և նպատակի բացակայություն։ Եկվորյակները հասկանում են, որ հաջողության հասնելու համար պետք է հստակ նպատակներ ունենան և կենտրոնանան դրանց հասնելու վրա։ Հաղորդակցության բացակայություն։ Եկվորյակների համար հաղորդակցության կարևորությունը չի կարելի գերագնահատել։
Նրանք կձգտեն բայլավել իրենց հաղորդակցման հմտությունները եւ սովորել արտահայտել իրենց մտքերն ու զգացմունքները հստակ եւ պարզ։ Սեփական առողջության անտեսում։ Երկորյակները կհասկանան, որ սեփական առողջության մասին հոգալը երջանիկ եւ արդյունավետ կյանքի գրավականն է։ Նրանք շեշտը կդնեն առողջ ապրելակերպի եւ կանոնավոր բժշկական զննումների վրա։ Համարժեք պլանավորման բացակայություն։ Երկորյակները պետք է գիտակցեն, որ կյանքում ռազմավարություն ունենալն օգնում է նրանց խուսափել ստրեսից եւ լրացուցիչ խնդիրներից։ Նրանք պետք է սովորեն արդյունավետ կառավարել իրենց ժամանակը եւ ռեսուրսները։ Անձնական աճից խուսափելը։ Երկորյակները պետք է հասկանան, որ անձնական հաջողության գրավականը մշտական ինքնակատարելագործումն է։ Նրանք պետք է ակտիվորեն ձգտեն սովորել նոր հմտություններ եւ զարգացնեն իրենց կարողությունները։ Փոփոխությունների վախ։ Երկորյակները պատրաստ են ընդունել փոփոխությունները որպես կյանքի անբաժանելի մաս։ Նրանք պետք է գիտակցեն, որ միայն փոփոխությունների միջոցով կարող են հասնել նոր բարձունքների ու նվաճումների։ Բացասական մտածողություն։ Երկորյակները պետք է սովորեն ամեն իրավիճակում տեսնել դրականը եւ ձգտեն լավատեսական վերաբերմունք պահպանել նույնիսկ դժվարին պահերին։ Այժմ երկորյակները պետք է պատրաստ լինեն անցնել կյանքի բոլոր տհաճ պահերը եւ մոտենալ ավելի պայծառ, երջանիկ եւ հաջողակ ապագային։ Երբ Յուպիտերը մարտի 6-ից 16-ը խոյում է, երկորյակները կգլանեն այս կրակային նշանի կրքի եւ վճռականության էներգիան, ինչը նրանց կոգեշնչի նոր նվաճումների։ Ձգտելով ներդաշնակության եւ կայունության, երկորյակները կսկսեն ակտիվորեն վերահսկել իրենց զգացմունքները եւ հաջողությամբ հաղթահարել ստրեսը։ Սա կօգնի նրանց բարելավել իրենց հուզական բարեկեցությունը եւ ապահովել հավասարակշռություն իրենց կյանքում։ Նրանք իրենց մեջ ուժ եւ վստահություն կգտնեն խոյի հատկանիշների միջոցով, ինչպիսիք են կամքի ուժը եւ առաջնորդությունը։ Իրենց վերլուծական բնույթով եւ մարդամտությամբ, որոնք այնքան բնորոշ են երկորյակներին, նրանք հաջողությամբ կգտնեն եկամտի նոր աղբյուրներ կամ ֆինանսական բարեկեցությունը բարձրացնելու նոր հնարավորություններ։ Նրանց խելացիության եւ պատրաստակամության շնորհիվ նրանց համար բաց են դռները նոր հեռանեկարների եւ ֆինանսական ոլորտի հաջողության հասնելու համար։ Երկորյակներն ավելի վճռական ու հավակնոտ են դառնում իրենց ձգտումներում։ Ուշ կգտնեն հաղթահարելու ցանկացած խոչընդոտ եւ նոր բարձրունքներ նվաճելու, ինչպես անձնական, այնպես էլ ֆինանսական ոլորտում։ 5 ուղություն, որտեղ կարող եք վաստակել ձեր եկամուտը՝ օրվա հացը։ Հաղորդակցման հմտություններ։ Շփվելու եւ վերլուծական մտածելու ունակության շնորհիվ երկորյակները կարող են հաջողությամբ աշխատել հաղորդակցության հետ կապված ոլորտներում, ինչպիսիք են մեդիան, լրագրությունը, գովազդը կամ կրթությունը։ Նրանք կարող են աշխատել թարգմանության մեջ, ստեղծելով բովանդակություն ինտերնետի համար կամ հրապարակային ելույթներում։ Տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Երկորյակները գերազանց հմտություններ ունեն տեխնոլոգիայի եւ տեղեկատվական համակարգերի մեջ։ Նրանք կարող են աշխատանք գտնել տեղեկատվական տեխնոլոգիաների, ծրագրավորման, վեբ դիզայնի կամ տվյալների վերլուծության ոլորտում։ Առևտուր եւ բիզնես։ Իրենց մարդամոտության եւ համոզիչ լինելու շնորհիվ երկորյակները հիանալի են վաճառքի, մարքեթինգի կամ աշխատանքի համար նախագծերի կառավարման ոլորտներում։ Նրանք կարող են հաջողությամբ զբաղվել առևտրով, հատկապես եթե այն ներառում է նոր տեխնոլոգիաներ կամ կապի արտադրանք։ Կրթություն եւ խորհրդատվություն։ Իրենց լայն հայացքի շնորհիվ երկորյակները կարող են հաջողությամբ աշխատել կրթության ոլորտում, որպես ուսուցիչներ, դաստիարակներ կամ խորհրդատուներ։ Նրանք կարող են իրենց գիտելիքներն ու փորձը փոխանցել այլ մարդկանց, օգնելով նրանց հասնել հաջողության։ Ստեղծագործություն եւ արվեստ։ Երկորյակներն ունեն վառ երևակայություն եւ ստեղծագործական ունակություններ, ինչը նրանց դարձնում է արվեստի եւ զվարճանքի ոլորտում աշխատանքի հիանալի թեկնածուներ։ Նրանք կարող են զբաղվել գրագրությամբ, արվեստով, երաժշտությամբ, դերասանությամբ կամ դիզայնով, արտահայտելով իրենց տաղանդը եւ ոգեշնչելով ուրիշներին իրենց ստեղծագործություններով։ Մարտի 8-ից 9-ը ընկաժամանակահատվածում, երբ Վեներան եւ Լուսինը գտնվում են Մարսի եւ Սատուրնի միջև, երկորյակները կսկսեն ինքնաբացահայտման եւ հոգեոր զարգացման հետաքրքիր ճամփորդություն։
Կյանքի իմաստի եւ այս աշխարհում իրենց տեղի մասին խորը մտորումների միջոցով երկվորյակները պարզություն եւ վստահություն ձեռք կբերեն իրենց հոգեվոր ձգտումների նկատմամբ։ Նրանք գիտակցում են իրենց ներքին ուժը եւ ուղիներ են գտնում իրենց ոգին ամրապնդելու համար։ Այնուամենայնիվ ինքնաբացահայտման այս ճանապարհորդության ընթացքում երկվորյակները կանգնած են գոյության մութ պահերի հետ։ Երկվորյակներն ունեն գաղտնի թշնամիներ, թունավոր անհատներ, որոնք դիմակավորված են որպես ընկերներ կամ սիրելիներ։ Լուսնի ազդեցության տակ երկվորյակները կհայտնաբերեն այդ մութ էներգիաներն իրենց կյանքում և միայն հիմա կսկսեն գիտակցել դրանց վնասակար ազդեցությունը։ Ահա որը, թե երկվորյակները որքան շատ բան են անցել այս ընթացքում, բայց նրանք չէին էլ մտածում, որ մոտակայքում կան այնպիսի ովքեր թաքուն հյուսում էին ինտրիգներ և հնարքների մի ամբողջ ցանցեր։ Մարսի քաջության և վճռականության մոլորակի աջակցությամբ երկվորյակները վճռական քայլեր կձեռնարկեն այս թունավոր տարերի դեմ պայքարելու համար։ Նրանք դառնում են ավելի ուժեղ և ինքնավստահ, կտրելով ավելորդ բաները և հրաժարվելով նրանցից, ինչը կխանգարի իրենց հոգևոր աճին։ Այսպիսով, Վեներայի, Լուսնի, Մարսի և Սատուրնի ազդեցության շնորհիվ երկվորյակները համտորեն և վճռականորեն կանցնեն ինքնաբացահայտման այս շրջանը։ Նրանք կմաքրեն իրենց հոգին թունավոր ազդեցություններից և կլցնեն լույսով ու մաքրությամբ։ Կարմայական Սատուրնի ազդեցության տակ երկվորյակները կզգան, թե ինչպես են իրադարձություններն ու հանդիպումները դառնում իրենց կյանքի ճիշտ ուղղության հիմնական ցուցիչները։ Նրանք կզարգանան իրենց գործողություններում, պատասխանատվության և հետևողականության կարևորության խորը ըմբռնումը։ Սատուրնը ներդաշնակության և կարգապահության մոլորակը ոգեշնչում է երկվորյակներին, մշակելու հստակ և իրատեսական ծրագրեր, մարելու իրենց պարտքերը, լինել ֆինանսական պարտավորություններում, թե պարտքեր նաև ուրիշների հանդեպ։ Երկվորյակները գործի կանցնեն հաստատակամությամբ, քայլ առ քայլ առաջ շարժվելով դեպի իրենց ֆինանսական կայունությունը։ Սատուրնի ազդեցության տակ ընդունված յուրաքանչյուր որոշում ուղված կլինի նրանց ֆինանսական վիճակի բարելավմանը։ Նրանք չեն վախենում դժվարությունից ու խոչընդոտներից, քանի որ գիտեն, որ համբերության ու հաստատակամության շնորհիվ կարող են հասնել իրենց նպատակներին։ Մարտի 15-ից ապրիլի 23-ը Մարսը Սատուրնի հետ համատեղ գտնվում է ջրհոսում։ Երկվորյակներին կհաջողվի հաջող ներդրումներ և շահավետ ֆինանսական գործարքներ կատարել։ Նրանց ինտուիցիան և վերլուծական հմտությունները կօգնեն նրանց ճիշտ որոշումներ կայացնել, ինչը նրանց երկար սպասված հաջողություն կբերի ֆինանսական ոլորտում։ ջրհոսի նշանի ազդեցության տակ երկվորյակները հստակություն ձեռք կբերեն իրենց նպատակներում և վստահ կզգան ֆինանսական ոլորտում։ Նրանք ազատվեն բացասական էներգիաներից և անցյալի սխալներից առաջացած արգելափակումներից, ինչը կբարելավի ընդհանուր ինքնազգացողությունը։ Երկվորյակները կնայեն իրենց անցյալին, բացահայտելու և ուղղելու հիմնական սխալները, որոնք կարող էին դանդաղեցնել նրանց առաջընթացը կամ խանգարել իրական երջանկության և բարեկեցության հասնելու համար։ Երկվորյակները կգիտակցեն, որ հետաձգումը կարող է իրենց համար շատ հնարավորություններ է արժեցել անցյալում։ Նրանք կորոշեն ավելի արդյունավետ օգտագործել իրենց ժամանակը և առաջադրանքները չհետաձգել վաղվան։ Երկվորյակները կգիտակցեն, որ նյութական և էմոցիոնալ ռեսուրսների անգիտակից սպառումը կարող է հանգեցնել ավելորդության և պակասի։ Կհասկանան, որ ֆինանսական կարգապահության բացակայությունը կարող է հանգեցնել անկայունության և գրեթե պարտքից ուղղակի։ Նրանք կսովորեն ավելի պատասխանատու լինել իրենց պարտականությունների նկատմամբ և հստակ նպատակներ դնել։ Երկվորյակները կխոստովանեն, որ իրենց որոշ ներդրումներ անցյալում ձախողվել են վերլուծության և ռիսկի բացակայության պատճառով։ Նրանք կնայեն իրենց փորձին դասեր քաղելու և ապագայում ավելի խելացի ֆինանսական որոշումներ կայացնելու համար։ Երկվորյակները կգիտակցեն, որ իրենց ինքնագնահատականի բացակայությունը կարող է սահմանափակել իրենց հնարավորությունները և խանգարել իրենց նպատակներին հասնելու համար։ Նրանք կաշխատեն ինքնավստահությունը զարգացնելու ուղղությամբ, որպեսզի կարողանան լավատեսությամբ և վճռականությամբ առաջ շարժվել։
Մարտի 25-ի իրադարձությունները, որոնք կապված են լուսնի խավարման հետ, մեծ ազդեցություն կթողնեն կենդանակերպի ողջ շրջանի վրա, ներառյալ երկվորյակներին։ Խավարման միջանցքի սկիզբն իր հետ կբերի ոչ միայն տիեզերական մակարդակի փոփոխություն, այլև կազդի մարդկանց էներգիա և ճակատագրերի վրա։ Երկվորյակների համար այս անգամ նշանակում է, որ սև շերտը գործնականում կորցրել է իր բացասական էներգիան։ Իրենց համառության և խորաթափանցության շնորհիվ նրանք նոր հայացքով կնայեն իրենց ֆինանսներին։ Այնուամենայնիվ, չպետք է կարծեք, որ անհաջողությունների շարանը անցել է։ Պետք է զգույշ լինել, թույլ չտալ, որ ձեզ գայթակղեն խոստումներով, որոնք կարող են թակարդ լինել ֆինանսական կայունության ճանապարհին։ Ջրհոսի բնավորությունը, ինչպիսիք են նորարար մտածողությունը և փոփոխությունների ցանկությունը, կոգեշնչի երկվորյակներին իրենց մասնագիտական գործունեության մեջ նոր ուղիներ և գաղափարներ որոնել։ Նրանք պատրաստ կլինեն փորձերի և նորարարական որոշումներ կայացնել հաջողության հասնելու համար։ Մարսի էներգիայի և վճռականության մոլորակի ազդեցության տակ երկվորյակները լրացուցիչ էներգիա կստանան իրենց կարիերայի համար։ Նրանք կդառնան ավելի վճռական և համառ իրենց նպատակներին հասնելու համար։ Իրենց բնական մարդամոտության և հաղորդակցման հմտությունների շնորհիվ երկվորյակները հեշտությամբ ընդհանուր լեզու կգտնեն գործընկերների և վերադասի հետ, ինչը կօգնի բայլավել իրենց մասնագիտական հարաբերությունները և կօգնի առաջ շարժվել։ Երկվորյակները պատրաստ են նոր մարտահրավերների և պատրաստ են իրականություն դարձնել իրենց հավակնությունները, ձգտելով նոր բարձրունքների իրենց մասնագիտական կյանքում։ Մարտի 30-ից 31-ը, երբ Վեներան ջրհոսում է, երկվորյակները կհասկանան, որ իրենց հմայքն ու մարդամոտությունը օգնում են բայլավել իրենց հարաբերությունները շրջապատի մարդկանց հետ։ Նրանք կգրավեն դրական և ոգեշնչող մարդկանց, ինչը դրական մթնոլորտ կստեղծի նրանց կյանքում։ Երկվորյակները կզգան, որ կարող են վստահորեն առաջ գնալ, մոռանալով դավաճանության և բացասական ազդեցությունների մասին։ Նրանք շրջապատված կլինեն իրենց աջակցությամբ և բարեկամությամբ, ինչը նրանց կօգնի իրենց ապահով և վստահ զգալ իրենց ապագայում։ Այս շրջանը նշանավորում է երկվորյակների կյանքում սպիտակ շերտի սկիզբը, երջանկության և բարգավաճման շրջան։ Նրանք կվայելեն ամեն պահը և չնայած ապագայի անորոշությանը, պատրաստ կլինեն վայելել կյանքը այստեղ և հիմա։ Եզրափակելով կարող ենք ասել, որ երկվորյակների համար 2022 թվականից մինչև 2024 թվականի մարտ ընկած ժամանակահատվածը փորձությունների և մարտահրավերների ժամանակ էր, որոնք կապված էին վատ շարքի և վատ բախտի հետ։ Սակայն այս տարվա մարտը նրանց հույս ու հնարավորություն է տալիս դադարեցնել սև շարանը։ Հաջողություն, սիրելի երկվորյակներ, երջանկություն և բարգավաճում ձեզ։